Բարի լույս։ Ուրախ ենք այսօր հավաքված Ձերոջը դամ մեջ միասին բարձրացնենք մեր ձայները, մեր աղոթքը, մեր միտքը Ձերոջը քահին մոտ դնանք համարձակությամբ։ Եվ գարցանք սկսյալ այսօրվա բաշխումքին 90-րդ Սամոսը, որ ամենալավ նախատասությունները մեկն է. Դերը գտակավորե։ Ասի խոստում են ավելի ասի մեզի գիհիշեցն է, որ ով է թակավորը, ով կահին վրա նստած է, ադեններ գմորնանք, բայց դերը գթակավոր է, մեծարություն հակած է, դերը զորություն հակած ու կոդևորված է, աշխարն ալ հաստատված է, որպեսի չսասանի, կուատորը թինեն հաստատ է հավիդենական ես թուն, ով դեր, կե դերը պարսացան, պարսացուցին, կեդերը պարսացուցին իրենց ծայնը, կեդերը գպարսացնեն իրենց շարաչունը, շատ չուրերու ծայնեն ու ձովու զորավոր ալիքներեն, ավլի զորավոր է դերը պարսության մեջ, կու վգայությունները շատ վստահելի են ով դեր, սորպությունը կուք այդ արջև գուկանք ձունգի և ոչ ուրիշ կահի արջև, որով հետև թուն ես ասված։ Այսօր մեզի այցելեով դեր կու սուր պոքի իտ միջոցով, այսօրվա բաշտամունքով դեր որդնամպեր թողլլա, անսևներ որդնության թոխեն Բարի լույս բոլորին, աս երկը երկելն ես առաջ գուզեմ ձեզի հարցում հարցեն, եթե ձեզ մեն ոև է մեկը ձանր սրդով է գած է, հոքերով է գած է, ուրախ չէ, բոլորը դերոչը հանցնե, որբեսի ուրախ սրդով բաշտենք դերը, աս մեր երկին վերնակիրն է։ Yeah.
Եկեք ոդնգայից գարտանք դերոջը խոսկեն իրար հետ, այս ընթերցանումին բերնակիրն է անցնա նվիրում։ Ուստի Քրիստոսի վրայով առաջին սովրելիքները ցկելով գադարյալ ինքանք։ Արդ գաղաչեմ ցեզի, եղբայրներ, Աստուծո ողորմությունովը, որ ձեր մարմիններ ընձայեք գենտանի զոհ, զոհմը Սուրբ Աստուծո հաջելի, որ է ձեր բանավոր բաշտոնը։ Ձեր անձեր Աստծո ընձայեցեք, որպես թե մերելները ողջունցած, և ձեր անդամները արդարության գործիքներ Աստծո։ Քանզի մեղքը ձեր վրա պիտի շիշտե, Աստծի օրենքի լավ չէ, հավաշ շնորհքի լավ։ Ինչպես ձեր անդամները անօրենության համար ընձայեցիք բղձության և անօրենության զարաները լալու, այնպես հիմա ձեր անդամները սրբության համար ընձայեցեք արդարության զարաները լալու։ Եվ ոչ թե որչապ մենք հուսայինք, հապա անսերնին ալ դվին առաջ դերոճը ու ետ կմեզի Աստծո գամքովը։ Ամեն։ Լենային այդ խոսենք աս երկին մասին, դեր ինչպես որ գուզես միշտ կսենք, կուգամքը իմ սնեմ, բայց մեր գամքը կալեցնենք շատ անգամ, սո աղոտքով երկենք աս երկը, դեր ինչպես որ գուզես։ Սիրոց
սերածդ մեջ ամեն բանաստեմ առաջ նորդե ինձի իր դենի ճամպա թում միշտ սրդանց երկեմ ուգամ կդեմ Ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ այդ ժամփան ճշմարտությունը եւ գյանքը եւ ուրախ ենք, որ հոս հավաքված ենք։ Տեր ինչպես որ գուզես կուգամ կդլա, ադներ հագարակը գաղթենք, չէ՞։ Տեր ինչպես որ գուզես իմ գամքս կուգդ թողլա։ Ադ համարը գա, որ անկլերենով է կսե, He will give you the desires of your heart. Հայերենով չեմ գիտեր հիմա, սրդի պապակներդ կուդա, և գխորինք, որ անի գնշագե, որ ինչ որ գպապակինք անիմ եզի բիտտա, անի չի նշանագեր, գնշանագե, որ կու սրդի մեջ իր պապակները բիդիցանե, անի գնշանագե, կու պապակներդ լման գպարեպոխե, իր պապակները կու մեջ գծանե և անի կեզի կուդա, և անշոշտ այսօրվա նույթն է, որ բադելին բիդի գարտա ճիշտ այն ուղղության մեջ։ Կուզենք հայտարարել, որ մեր եկեղեցի առաքելությունները կշարունակվին, և չորեքշաբթի օրերը գրծեր բադայինները կհավաքվին, և երիտասարդաց չորեքշաբթի օրերը քույրեր ժողով, հինգշաբթի օրը քույրեր ժողով, ուրբաթ օրը մեծ բադայինները, գիրագի արդու ժամը ինին անգլերենի բաշխամունքը ունենք 10-10-անց աղաճաժով, և 11-ին արդեն գիտեք, արդեն հոսեք հայերեն լեզու բաշխամունքը։ Այսօր ունենք այսօր մեր մեջը հադուկ հյուրմը, Քևոր կայվազվան, որ գուկա Հայաստանեն մեր վանածորի եղբայրության եկեղեցի առաքելության առաջնորդը, և միկա մեզի մի քանի վարգյան մեջ բիտ ներգայացնե իր գործ առաքելությունը, հրամեք է որ կեղբայր։
Բարև ձեզ, սիրելի քույրեր եղբայրներ, ինչպես ասեց եղբայրս, ես Գևորգն եմ, ձեզ ողջունում եմ Հայաստանի Վանաձոր քաղաքի եղբայրության տանիքի կողմից, ջերմ բարևներ, իմ մասին երկու խոսք ասեմ, ես 28 տարեկան եմ, ամուսնացած եմ, ունեմ 3 զավակ, արդեն 10 տարի է, որ ծառայում եմ երիտասարդների մեջ, երիտասարդական ծառայություն. Ես ինքս ապաշխարեցի 2009 թվականին Young Life կազմակերպության կազմակերպած ճամբարի ժամանակ, դրանից հետո սիրտս վառվեց ու հասկացա, որ ինպես շատ երիտասարդներ սպասում են, որ ինչ-որ մեկը կհասնի փողոցներում իրենց, կպատմի Հիսուսի մասին, ինչպես ինձ եկան, պատմեցին, և սկսեցինք ծառայել և Փառք Աստծու Վանաձոր քաղաքում ծառայությունը Young Life-ի այնքան մեծացավ, որ նաև տարածվեցինք Սպիտակ քաղաքի վրա, և հիմա ունենք շատ ուղություններ, տարբեր տեսակի ծառայություններ, ինչպես հասնենք երիտասարդներին, պատանիներին, ունենք ծրագրավորման հետ կապված դասընթացներ, որի վերջում խոսում ենք Հիսուսի մասին, անգլերենի խմբակներ, նորից, որ բոլոր ղեկավարները այդ խմբակների հոգևոր մարդիկ են, ունենք հաշմանդամություն ունեցող երեխաների համար ծառայություն, մի խոսքով շատ տարբեր ուղություններ կար, պատերազմից հետո դաժան օրեր եկավ և շատ երիտասարդների սրտեր բարի բունի մաստով կոտրվեց, որովհետև շատերը սկորցրեցինք մեր եղբայրներին, հայրերին, հարազատներին, ու անձամբ ես շատ իմ աշակերտներից շատերը գնացին Տերոջ մոտ պատերազմի ժամանակ, և պատերազմից հետո այդ պարտության հոգեբանությունը, այդ ջախջախված հոգեվիճակը տեսնելով հասկացա, որ մենք չենք ուզում համակերպվենք սրա հետ, ու շատ էի աղոթում, շատ էի իմ թիմի հետ աղոթում, ասում էի Աստված, խնդրում եմ իմաստություն տուր, թե ինչպես հասնենք այն երիտասարդներին, այն պատանիներին, ովքեր էլ հույս չունեն Հայաստանի հետ կապված, ովքեր մտածում են, որ այլևս չկա այստեղ ապագա, այլևս չկա իմաստ հայրենիքի Հայաստանի մեջ ու Հայաստանի էջը փակված է, ու Աստված մի միտք տվեց աղոթքի ժամանակ, ես ինքս երկար տարիներ սպորտով եմ զբաղվել, հիշեցի, որ մի բոքսի տանձիկ ունեմ, punching bag, և վերցրեցի, տարա, կախեցի մեր օֆիսում, փոքր մի հատ օֆիս ունենք, և տեսա ինչպես են այդ մի punching bag-ի շուրջ հավաքվում երիտասարդներ, սկսում միասին զրուցել և միաժամանակ ծեծել, և հասկացա, թե ինչ է Աստծո տված տեսիլքը, և որոշեցի, որ մի նոր ուղություն սկսենք, մի նոր ծառայություն, որը կլրացնի այս ամենը և կհամախմբի երիտասարդներին, և այդ ծառայությունը սպորտային ծառայությունն է, կոչեցինք Fight Life, գիտեմ, որ բառացի թարգմանություն չունի, բայց Հայաստանի մասին է, հայերը միշտ կռվել են և կկռվել են ապրելու համար, և մենք ուզում ենք ապրել, և կյանքը Քրիստոսն է, ու նպատակը այս ամենի է, որ երիտասարդները Fight Life կոչված այդ ընտանիքում, այդ մարզադահլիճում, գտնեն իրենց կորցրած եղբայրներին, գտնեն իրենց կորցրած հայրերին, որովհետև սա ուղակի սպորտի մասին չի, այլ էստեղ ավելի մտերմիկ, ավելի ջերմ հարաբերություններ են և կոտրված սրտեր են բժշկվում, ամեն պարապունքից հետո կտեսնեք, վաճե եղբորս պես հզոր տղաներ նստում են շրջանով և խոսում են Հիսուսի հայր լինելու մասին, և այս հզոր, այսպես ժայռի պես տղաները սկսում են փշրվել Աստծո առաջ, սկսում են իրենց սրտերը տալ Հիսուսին, և այդ տեսարանը ինձ համար ևս մի անգամ ապացուցում է, որ Սուրբ Հոգին դեռ գործ ունի անելու Հայաստանում, և էջը փակված չի, ամեն ինչ նոր է սկսվում, այսօր խոսեցի Աբրահամ եղբորս հետ, որ ասեց, որ 90-ականներին տեսել են Հայաստանի արթնությունը, ես ինչ անեմ, 93 թվին եմ ծնվել, ես էլ եմ ուզում տենամ արթնություն, ու ամբողջ սրտով հավատում եմ, որ մենք դեռ լսելու ենք Հայաստանի հզոր արթնության մասին, շնորհակալ եմ, որ ամբողջ աշխարհում տարբեր տեղեր, ես այստեղ գալուց առաջ, մի քանի օր առաջ տեղասում էի և այնտեղ հանդիպում կար, և 3500 մարզիչներ, հոգևոր մարզիչներ, ինպես ամբողջ աշխարհից եկել էին, և բոլորը վկայություններ էին տալիս, Կորեայից, չգիտեմ, Աֆրիկայից, և այլ են, տարբեր աշխարհամասերից, և ասում եմ, ինչքան մեծ է Տեր Աստված, որ ամեն տեղ քո արյան գնով մեզ հարազատ է սարել,
մենք շատ ուրախ ենք, մենք շատ հպարտ ենք, որ ձեր պես թիկունք ունենք, որ գիտենք, որ այստեղ աղոթքներով մեր թիկունքում կանգնած եք ու հավատում ենք, որ այդ աղոթքների պատասխանը դեռ պետք է լսվի։ Եվ արդեն լսվում է, որովհետև մենք Վանաձոր քաղաքում արդեն ունենք բավականին մեծ խումբ երիտասարդների, ովքեր իրենց կյանքը դրած են Քրիստոսի համար, և բոլորը ծառայում են տարբեր ուղություններով, և ծառայությունները տարածվում են ոչ միայն Վանաձորում, այլ նաև Հարակից գյուղերում և Տավուշի սահմանամերձ գյուղերում էլ մենք ունենք ծառայություններ։ Ժամանակս կարճ է, չեմ ուզում շատ ժամանակ խլեմ ձեզնից, բայց ասեմ, որ Աստված մեծ է, Աստված գործում է, հպարտ եմ, որ Աստծո զավակենք բոլորս ու սենց մեծ ընտանիք ունենք։ Աստված օրհնի ձեզ, շարունակեք աղոթել ու իմացեք, որ աղոթքները անպատասխան չեն մնում։ Աստված օրհնի ձեզ։ Բարի կալուստ, կևոր կեղպայր, դուք եվ ձեր ընգերակցով ձեր գոհագից ձեզ հետ էր, ձեր հոս չէ, օքեյ, յա։ Ուրախ ենք այս դերեկության համար, դերեկություններով համար, աղոթող ենք, որ դերը ձեզ զորացնե, շարունակեք գործել։ Վաճեխպոր սկսե, որ երբ որ հուժգու գսեք, որ Վաճեխպոր քու մասին է, իմ մասից չէր ասել, սխալ չի հասկնաս։ Շնորհակալ ենք դերոջմեն, եկեք մեր անձերը մինչ կպատրաստենք իր խոսքի քարոզչության, մեր սրդերը, մեր մտքերը փանանք, նույնադեմ մեր սիրո նվերները դերոջը առջև բերենք, մինչ սարգավար կեղպայները առջև կգանչեն, որպեսզի այս բաշտամունքի մեջ այս բահնալ դերոջը որպես բաշտամունք բարձրացնենք։ Հավիտենական մեր Տեր Աստվածը, մեր հոգադարությունը գադարող, ամեն օր մեր հացը տվող, ամեն օր մեր մեջ շունչ տնող, դեսիլք տնող մեր Աստվածը, ամեն օր մեր փրկությունը մեզ հիշեցնող, ամեն օր Սուրբ Հոգեով մեզ հետ քալող, մեզ ներսեն զորացնող Աստվածը, ամեն օր մեր հիշողություններու մեջ թարմ բահող մեր Աստվածը, որդու մեզի հետ ես, երեկ այսօր և հավիտյան, մեր հայրերուն և մեծ հայրերուն Աստվածը, մեր զավակներուն վրա քու շնորհք տնող Աստվածը, և այս եկեղեցին իր անցյալով և ներկայով և աբակայով քու շնորհքիդ մեջ պահող Աստվածը, եկած ենք որպես փոքր մեկ մասը մեծ դիեզերական եկեղեցին, որ կշարունակենք կործել աշխարի աս անգյունի մեջ, մեր մշակույթով, մեր լեզվով, մեր հիշողություններով և մեր հիշադակներով, ով դեր մեր չորսկոմ գնայինք և գսենք, միջև հիմա մեզի հետ եղար և մեզ առաջնորդեցիր, ադի ուրիշ պան չէ, ով դեր մեր չանքերեն անդին, մեր գարողություններն անդին քու երկնային միջամդությունը և զորությունը դեր։ Անորամար շնորհակալ ենք, քու ովը լալուտ, քու մեծությանդ, քու հավադարմությանդ, նախախնամությանդ, քու բարերար սրդիդ, և մեզ և մեր վրա խղճացող, և մեզի օգնության հասնող քու էյությանդ համար, նգարակրիդ համար շնորհակալ ենք ով դեր։ Այս բոլոր ճշմարտությունները իմիդի ունենալով, այսօր անգամ մեզ ես եկած ենք մեր հանձնարությունը նորոգելու, հանդեպ քու անձին և քու խոսքի իշխանությանը դակ մտնելու, որպեսզի այդ խոսքը մեզ ձևափոխե, մեզ գերբանանափոխե, դեր Իսուս Քրիստոսի անձին և նգարակրին նման ցնե այս օրերու մեջ, ուր որ գսկսինք մեծ բաքի ժամանակաշրջանը, ով դեր մեր անձերը գամովին գհանցնենք, քու գամքիր ինչպես մեր բոլոր փառապանության երկերու մեջ ալ երկեցինք, և ասելու, որ դեր վարվե մեզի հետ ինչպես որ գուզես, թուն պրուտն ես և մենք ավնենք, և այսօրվա խոսքիդ համաձայն թուն բարդիզբանն ես, և մենք այդ որդին ճյուղերն ենք, այսօր ով դեր կուքանք և մեր պարապանությունը գպարսացնենք և նույն ադենանոր գողքին մեր անձերը որպես նվերք ու Սուրբ Քահի դարչև գտնենք, որպեսի զանոք սրպես և կործազես թակավորությանը համար։ Այսօրով դեր չենք կնարանդարբեր գենալ աշխարի բոլոր անգյուններու մեջ մահվան սպառնալիքին և պատերազմի թարմ իրականության առջև, որ շատ զավակներ
եւ քու ժողովուրդդ, քու սիրելի հավատացյալներդ կչարչարվին, կհալածվին։ Ով դեր գաղութենք խաղաղության համար, քու միջամդությանը համար, ուր որով դեր պատերազմ գլա, միջին արևելքի մեր երկիններու մեջ ուրգե արմադացած եւ եկածենք, Հայաստանի Արցախի ով դեր խաղաղությունը ցուն գայուն բահե, ցուն արդարության պտայցել է մեր երկիրները եւ բահե է պաշտպանե։ Գաղութենք ով դեր պատերազմի կոդին համար եւ լուրերուն համար, որ գրսենք Ուկրաինայեն եւ Եվրոպայի դարբեր դեղերեն, ով դեր այդ բոլոր վախերը ցուն փարադե եւ խաղաղությունը ցուն հաստատե, ցուն միջամտե ով դեր ասված, որբեսի միտքը, իմացականությունը եւ դրամապանությունը բոլորը ով դեր քու ցերկերուտ մեջ հոսին կեդերուբես եւ անոնք միան դիրաբեդեն ով դեր այս բոլորը եւ մեր յուրաքանչյուրին անհատական գարիկները, ըլլա հիվանդներ, ըլլա ռանցիններ, ըլլա անցկության մեջ են անցնողներ, ըլլա նյութական մեծ մարդահրավերներու մեջ եղողներ, ըլլա ով դեր այն ցեր, որ այս եկեղեցի մեջ իրենց սրահոժար ծառայությունը գնեն, բոլոր խավերուն մեջը զանոք կոդեբնտես զորացնես ով դեր եւ հանգանքուն բահես քու հավատքիդ մեջը եւ ծառայության մեջը, այս նվերներունդ մեջ են մեր անձեռնալ գբերենք, մաքրես եւ սրբես Հիսուսի անունով, ամեն։ Ինչպես մեր աղոթքին եւ ներազագանի մեջ ասինք, մեծ բահ գոչված հոգեվոր պատրաստության ժամանակաշրջանի մեջ ենք։ Գանչված ենք լայն փանալու մեր դուները, մեր եկեղեցիները, մեր սրդերն ու գյանքերը, որպեսզի անգամ եւս պատրաստվենք Տեր Հիսուս Քրիստոսով գադարված փրկագործության մեծագույն բարգևին, առնչագից լանք անոր հետ։ Գիտեմ, որ մեր գյանքի ճանապարհորդության մեջ դեղմը անոր որոշումը առած ենք, անոր շնորհքը ստացած ենք, եւ ադիգա գշարունակվի բաց լալ մնալ բոլոր անոնց համար, որ դակավին չեն համտեսած այդ փրկության բարգևը, որբես հավատացյալներ, ինչպեսի մեր եկեղեցիները, թռները, սրդերը լայն փանալու ենք նույն ադեն ճիշտ Թանիելի նման, մեր բադուհանները բաց լալու են թեպի հոգևոր Երուսաղեմ, Տեբի Աստուծո բատմության այդ բոլոր բնակավայրերը, որտեղ Աստվածահայտնությունը դեղի ունեցավ։ Եկեղեցական դարվա հետևողությամբ այդ բադուհանները գփանանք եւ գտեսնենք Բեթլեհեմը։ Բադուհանները գփանանք, գտեսնենք Նազարեթը, Գալիլեան, Գեցեմանի բարդեզը, Քողկոթան եւ վերջապես հարության բարդեզը, այդ բոլոր բնակավայրերը, որտեղ ասված իր ինքնությունը հայտնեց Հիսուս Քրիստոսով, եւ այդ ինքնությունը նկարագիրը մեր մեջ այսօր արմադացած է, եւ անոր գարչած այս հոգեոր ցանկերը գսպասենք միջև իր երկրորդ հայտնությունը,
որպեսի հավիդյան իր հետ ընլանք։ Այս օրերուն դարձյալ փանանք այդ պատուհանները, աղոտքով, ինքնակնությունով, զոմաբաղությունով եւ մեր աչքերը դարձնենք այս անգամ Գալիլեա, որտեղ գրնանք հաղորդվիլ Աստծո որդին աստվածահայտնության սիրույն զոհաբերության իրականություններով հետ։ Ուրեմն այսօր եւ հարաճիգա գիրագիներուն գուզեմ վերառնել քարոզաշարքը, ասպես կարծես իրար շարունակող, իրար ամփոխչացնող շարքը, եւ անոնց մեջ են ներկայացնել Տեր Հիսուսի դրված եւ իր գոմեն ըստանցնված այն բաշտոնները, որոնք եկան եւ մարդկային ցեղին համար Աստծո թակավորությունը հաստատեցին։ Դարձյալ գսեմ, այդ բոլոր բաշտոնները եւ վերնակիրները իրեն դրված, եւ այդ բոլորը փրկագործության եւ աստվածահայտնության հաստատման համար։ Մի տեսնենք, որ յուրաքանչյուր այդ ստանցնված բաշտոնի մեջը, իրեն վերակրված բաշտոնի մեջը, մենք ունենք բաժինը եւս, մեր անդրադարձը, մեր բադասխանը եւ մեր գեցվածքը, մեր թիրքորոշումը եւ գադարելիքը։ Այսօր գուզեմ վերառնել եւ ներկայացնել Աստծո անձը, որ իր միածինով Հիսուսով դարձավ մեր հոգևոր բարդեզները մաքրող դերը, որդադունգը հոդող դերը, այդ բարդիզբանը, մեր չմշակված այդ հոգևոր արդերը մշակող Աստվածը, եւ անոր զուգահեր նույնադեն ներկայացնել հավատացյալին պատրաստակամությունը, խոնարհությունը հարադև մաքրվելու, սրբակործվելու եւ պատրաստ լալու Աստծո ցերքին քորձերը ստանալու։ Ուրեմն, եթե վերնակիրը միտանք Աստված Քրիստոսով բարդիզբանը, այս բաշտոնը, այս գադարելիքը, ինչպես կտեսնենք Աստծո խոսքի մեջ, Հովաննու 15-րդ գլուխի մեջ, Տեր Հիսուս իր ուսուցիչները մեկու մեջ ասավ. Ես եմ ճշմարիտ Որդը, եւ իմ Հայրս մշակն է։ Ամեն ջուր, որ իմ վրաս է ու բդուղ չի բերեր, գգդրե զանիգա։ Ան որ բդուղը բերե, գմաքրե զանիգա, որպեսզի ալ ավելի բդուղ բերե։ Դուք հիմա մաքուր եք այն խոսքով, որ ցեզի խոսերեմ. Իմ մեջ սկեցեք, ու ես ձեր մեջ, ինչպես ջուղը չի գնարին ներ մե բդուղ բերել, եթե Որդին վրա հաստատված չլա։ Նույնպես ալ դուք չեք կնար, եթե իմ վրաս հաստատված չլակ։ Ես Որդն եմ, եւ դուք ջուղերն եք, ան որ իմ վրա հաստատված է, եւ ես անոր վրա անիգա շատ բդուղ բիդի բերե, վասնզի առանց ինձի փամը չեք կնար ընել։ Եթե մեկի իմ վրա հաստատված չէ, անիգա ջուղի մը բես դուրս ցկված, չորցած, գժողմեն զանիգա եւ գրագը գնեդեն եւ գայրեն։ Եթե դուք իմ մեջ սկենաք եւ իմ խոսքերս ձեր մեջ կենամ, ինչ որ ուզեք բիդի խնդրեք ու բիդի ըլլացեզի։ Ասով իմ հայրս փառավորվեցավ, որբեսի դուք շատ բդուղ բերեք եւ իմ աշակերտներս ըլլակ։ Խոսքանք կառնենք եւ հետո գշարնագենք անոր հաջորդող համարներու ճշմարտությունները։ Նախ խոսենք բարդեզի մասին, եւ որ գխոսենք բարդիզբանի եւ արդի հողի եւ ջուղերու մասին, թերեւս առաջին մեկնագետը բիդելա բարդեզը։ Ազաշնչական բոլոր երևույթներու մեջ եւ պատմություններու մեջ բարդեզը եւ անոր հոգեւոր իմաստը ունի ուրիշ տարածություն մնալ։ Անգլենով ասենք, it has another dimension։ Ազաշնչի մեջ մարդկային ցեղի պատմության առաջին օրերուն իսկ մեղանչումը կդարձվի պատմության մեջ բարդեզի մեջ։ Իսկ Աստծո փրկագործության պատմությունը դարձյալ կդարձվի եւ իր քակատնեգին կհասնի ուրիշ բարդեզի մեջ։ Եթե Եթեմի բարդեզի մեջ մարդը գինա եւ կմեղանչե, Քեցեմանի մեջ այդ փրկագործությունը կպատրաստվի եւ իր քակատնեգին կհասնի եւ իր հարության բարդեզով մեզ այդ փարի լուրը կդարձվի։ Ուրեմն Աստծո խոսքի մեջ բարդեզ, երբ որ միշտ դիշվի, ունի իր ֆիզիկական, դարական եւ նույնադեն հոգեվոր dimension գոչվածը, տարածություն գոչվածը։ Դեր բարդեզի պատկերը կործածա Աստուծո մեջ
եւ ուսուցումներու մեջը, քանի որ գիտե որ Անիգա հոգե հարազատ էր լսողներուն օրվան ընկերային մշակույթին համար։ Այդ օրեն ժողովրդի մեծամասնությունը բիդիելար գամ բարդիզման գամ հողամշակ իր այս հողերին եւ բարդեզներու մեջ աշխատող եւ եթե ծովեզերիա շրջանի մեջ կաբրեին բիդելայն ցգնորսներ դերևս շատ քիչ թիվով վաճառականներ եւ գամ ընկերության վրա կամ ընկերության մեջ գարիքավորներ, բայց մեծամասամբ հողի բարդեզի եւ այդ արդի հետ աշխատող անձիկ էին եւ այդ ուսուցումը, այդ օրինակները, որ դերը կործած է, հոգեհարազատ է, իրենց սրդի մոտիկ է։ Քանի որ հողի մեջ աշխատողներ լավ պիտի գիտնային, ինչ ասել է բայկարիլ անոր հետը, փարացի օրեն քրդինք թափել, գլիմային եւ ըստեղծեցին շնորհքին հանձնվել, անշուշտ դերն է այդ գլիմային եւ գեցող դերը, եւ միջև որ անոնք իրենց արդար արդյունքը դեսնեն եւ բադարմը հացուդեն։ Եվ որ Դեր Հիսուս բարդեզի եւ հողի մասին խոսի, գիտե որ մարդիկ այս բոլոր բատկերները իրենց մտքեն պիտի անցնեն։ Անոր համար իրուն գնդիներուն հոգեհարազատ այս օրինագով գխոսի, իրարակներու մեջ թարցալ գհանդիպինք ցգնորսի գերբարին, պիտի օրմկանք ադոր մեր այս քարոզաշարքի մեջը, գամ վաղի անցյալին ցգնորսներ եղած են հիմա աշակերտ եւ գամ այդ ցգնորսության արդյունքով իր արագները լիորեն լեցունային ուսուցումներով։ Եկեղեցին Դեր Հիսուս Քրիստոսի հետևող մարմինը այդ հոգևոր բարդեզն է, այդ հոգևոր թաշն է, դերը համբերությամբ կցանե եւ իր բդուղները կքաղի, յուրաքանչյուրիս հոգին միտքը անոր հողադարածքն է, յուրաքանչյուրիս բատկանած եկեղեցին իր դեղական եւ դիեզերական իմաստով Քրիստոսի որդադունքն է, եւ դերը իր միածնի միջոցով համբերադար եւ դեսլագանով լեցուն բարդիզբանն է, ոչ որ մեր հաջորդ գեդի նյութը բիդելլա։ Ուրեմն գսկսինք ամեն բան բարդեզով, իր հոգևոր իմաստով, որ մենք ենք Աստված Դեր Հիսուսով մեր գարիկներուն բարդիզբանն է, մեր նկարակիրները գերդելուն մեզ հաստատող Աստվածն է, եւ անոր համար ստանցնող վերնակիրը այստեղ բարդիզբանն է։ Աստված իր սուրբ երրորդությունով գազմող Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին մեկ էություն են։ Անոր մեծագույն Աստվածահայտնությունը Հիսուս Քրիստոսի անձի մեջ է։ Ուրեմն, երբ Հայր Աստվածը գործե, ասել է նույն ադեն իր Որդին մասնագից է անոր, եւ որ Որդին եւ Հայրը գործե, Սուրբ Հոգին ալ ներկա է։ Ուրեմն, երրորդության գործն է այս բարդիզբանին փոխաբերական իմաստով գործը։ Ես եմ ճշմարիտ Որդ եւ Հայրս մշակն է։ Ամեն ջուղ, որին վրա սա է բդուղ չփերը գդրե զանիգա, եւ ամոր բդուղը փերը գմակրե զանիգա։ Աստեղ մենք զանազանությունը պետք է դեսնենք։ Երկու փարգա, որ հայրենի մեջը պետք է գիտնանք, եւ որ որդադունգի եւ գամ ծարի հետ առնչված այս գոդրելու կորձը կա։ Գամ գհոդե, ասեն հիով եւ օյով, եւ գամ անցը գհարթարե։ Անգլերենով աս երկու բառերը pruning եւ trimming, հոդել գա, հարթարել գա։ Թե մասնակետ բարդեզվամը չեմ, սակայն քիչ թե շատ լսած եւ դեսած եւ սորված եմ, որ հարթարելը, trimming կոչվածը վարսահարթար անգե է գածը, ասպես կշտկի ատ կլուխըտ, որ բայթաց մազեր գա մեջը։ Հարթարելը ձարին այդ դծև գոջղերը գամ այսպես այնպես աջած ջուղերը փոլորը մեկտեղ բերել, ներթաշնակ անելու կորձն է։ Բարդիզբանեմը լսած եմ, որ եթե գուզես, որ ասենք դե ձարմը շատ քերեցիկ աճի, պետք է այսպես քնթացևը լա ամեն գոմե, սա հարթարել է, որպեսի ջուղերը միասին աճին, եւ ջուղերը թեպի վեր աճին, եթե ջուրը գա որ թեպի վարգա ջուր ադիգա պետք է գոդրես, որպեսի հարթարվի, that's trimming։ Բայց ամթին եւ այստեղ կործածված բատկերը
Ես եմ որդադուն եւ այդ ջուղը որ բդուղ չի փերեր, սա հոդելու մասին է, pruning. Հոդելը մեկը ծարին գնա եւ գտեստե որ ամդեղ չորցած ջուղեր կան եւ ադիգա գվնասե առող ջուղերուն, ադիգա գհոդե, prune գնե։ Սելներ կարևոր է աստեղ դեստել այս պատկերը, քանի որ Աստված այդ անցը չէ որ Բիդի նաև դեսնե որ ով աս որդադունգի վրա ով գա որ բդուղ չի բերեր գդրեմ գրագն եդեմ ոչ Աստված դարբեր է Աստված համբերադար է Աստված դեսիլկով է իսկ ուտյան մեջ այդ չորցածը չորցած ջուղերը այն բոլոր խոչընդոտներն են հավատացյալի ցանկի մեջ որոնք արգելք կհանդիսանան որ անոնք ալավելի աջին Նայեք, որդադունգի վրա հաստատվածները հավատացյալներն են, վերստին ծնածներն են, փրկվածներն են, ամենից չի գա մեկը, որ հոն հաստատված է եւ աս Քրիստոսի ընտանիքին չի պատկանիր։ Արդեն դեղը հոն չէ։ Բոլոր հավատացյալ են, որ դերը կանչած է ցանկի դարբեր վիճակները, դարբեր ժամանակները եւ զանոնք հոն պատվաստած եւ թրած է եւ իր մարմինը վերածած է։ Անհավատը Փրկության բարգևը չքի ծողը եւ անոր ոչը սողը արդեն հոն դեղ չունի։ Ուրեմն փոլորը հավատացյալներու խմբավորումն է, ուրեմն այդ չորցած ջուղերը այդ խոչընդոտներու մասին է։ Որդադունգը Քրիստոսի մարմինն է եւ հավատացյալներն են անոնց անդամները։ Քանի որ դերը գսե՝ «Դուք հիմա մաքուր եք»՝ այն խոսքով, որ ես ցեզի խոսերեմ։ Մաքրված, փերված եւ պատվաստված մենք այդ ջուղերն ենք արդեն։ Քանի որ այդ անօգուտ ջուղերը եթե մեկը բիդի գդրե եւ յադոնք սեքտե անդամներու մասին է խոսքը, ադիգա աստծո նկարագրին մասին չէ։ Անօգուտ եւ անբդուղ ջուղը գդրելը եւ գրակ նեդելը թերևս աս աշխարհի սկզբունք է։ Աս աշխարհի սեքտե նյութաբաշտ եւ միայն արդյունաբերության մտայնությունով Ասպես prosperity, ավելի արդյունք դալու մտայնության արդյունքով է, որ մեկը ջուղը գդրե եւ գնեդե։ Դժբախտ երևույթ կա, չէ՞, մեր չորս կոմը եւ ասված չնե որ օրմա դ երևույթին հանդիպիկ ուրբաթ կեսօրը իդ կորձից բոսը գուկա եւ քեզիաս pink slip ոչված զուդա։ Չէ՞, բաբահած է։ Եվ քեզի գսե որ ահա թուղթը երկու շաբթի մի քար կորձի։ Ինչու՞ Օ, բավական արդյունք չես բերեր գոր։ Բավական իմ նպատակներուս չես հասնիլ գոր։ Դու պետք է շաբաթական 10 հատ ինշուրենս ծախես, դու 2 հատ կծախես գոր։ Դու ամսական պետք է այսքան արդյունք բերես եւ բդուղ չես բերեր գոր, ես միան գնամ քեզի գդրել եւ նեդել։ Սա աշխարհի սկզբունք է։ Աստված այդպես չնայր։ Աստված գնայի այդ հավատացյալին որ այո բդուղը բերել, բայց ինչպես կնա ալավելին բերել։ Եվ գուզեզինք այդտեղ հասնել։ Եվ անոր ամառած խոչընդոտները մեր մեջ են գդրող բարդիզբանն է։ Համբերող մշակմն է։ Գհուսա, գնայի այդ ոստերուն, գնայի այդ ջուղերուն եւ գուզես զորացնել զանոնք։ Գգաբե զանոնք, եթե ասենք թե գքածեն, հողին ասածեն, հատկապես որդադունգի մասին է որ գխոսին։ Այդ ջուղերը, որոնք հողին ասած են եւ անդեղեն լեցուն միջատներ կրնանկալ, լեցուն հիվանդություն կրնարնել, անոնք կփարսացնե, ավելորդ ջուղերը գդրե, որբեսի բդուղ դվողը, ալ ավելի բդուղ դա։ Դեր այս իմաստով է, որ գհոդե եւ իր նպատակին կհասցնե։ Ուրեմն, ինչ են այդ բաները, որոնք դերը գուզե հավատացյալին վրա են այդ հոդել եւ անոր նկարագիրեն ծերփազադել։ Տերևս աս օրինակները գնան քեզի հետ արընչվիլ կամ ոչ, բայց բամը մտածե։ Ունիս մոդիկ մեկ բարեկամը, մեկ հարազատը եւ անոր կդած փոլոր հաճողություններուն թիմած ներսետ լուր քախնի նախանց մը գաբրիս եւ ադիգա չարդոներ որթուն հոգեորաբես աջիս դերը գուզե այդ նախանցը հոդել։ Անցյալեն եկած փարոյական վերք մը գա գշալգես, այսպես moral injury մը գա գշալգես։ Եվ ադիգա քու մեջը թարնություն տրածե, թարնությունը գավելնա եւ գավելնա։ Ադե խոչընդոտը, որ չի ցկեր բդուդաս։
Թերևս երկար ժամանակներ էի վեր աղոտքում ունի, եւ աղոտներունի ունիս, եւ գաղոտես, եւ գաղոտես, թե Աստված իր ժամանակներ ունի պատասխաններու, բայց ցարտ չստացած պատասխաններու թիմաց հուսախապություն մգա մեջդ, մարդոս չես ուզեր ցույց տալ, բայց ներսդ գա հանդեպ Աստծո ուշացուցած պատասխաններուն, եւ գամ ոչ իր գամքին համացան փարսացած աղոտներուն, դերը գուզե այդ հուսախապությունը հոդել։ Եվ ավելի անդին երթանք, թերևս թիմակրաված ես, սիրելի իմը վաղաժամ, եւ ժամանակ է, եւ մարդկային դրամապանություն է անդին գորուստմը, եւ անոր արդյունքով սիրդդ ներսեն ամայացած է, հորեդեսության հոգին մեջը իշխած է, քախնի մեղքմ ունիս, եւ ադիգա չես խոստովանած Աստծո, ասոտ բոլորը գամուրջներ կփլեն քու եւ Աստծույդ միջև, գամուրջներ կփրեն քու եւ եղբորդ եւ քրոջդ միջև, դերը ակ բարդիզբանն է, որ պատրաստ է հոդելու։ Ուրիշ իրականություն միևս հողի մեջ աշխատողին, այդ մշակն է Աստվածը, որ մեր գարձրացած հողերում վրա գուզե աշխատիլ, քանի որ դեմը գուկա անոնք նոսրացած են եւ շնչահեղ ստարցած են այդ հողերը, եւ արդյունք եւ բդուղ չեն դար։ Երկրակորձական դարրական, այսինքն ամենա բեյսիկ քիդությունը գបាន չէ, որ ադեն անգամ չմշակված եւ այդ գազացած հողը թարցնես, որբեսի ալավելի արև դեսնե, որբեսի արավելի թթվածին օքսիգեն դեսնե, եւ իր բդուղը գրտնաբաթ գվի, չսելու համար հայրուրաբաթ գվի։ Գյանքի մեջ բարականեր կունենանք, որոնք հուսախապություններով լեցունեն, զանազան վերի վայրումներ գուքան մեր գյանքի մեջ, եւ գող կրդեն մեր այդ հողերը, այդքան կգարձրացնեն, որ այդ հացահատիկները, ցանված խոսքերը դժվար որ գյանք գտնան, հետս հետ եղած գորուսներու պատճառով սրդերը գարձրանան, գը վերածվին սեմնացանի երկրորդ տեսակի հողին, լուսանցքե թուրս թերևս մնացած ես, marginalized, հարստահարված ես, մարդիկ շահակործած են քեզ, անցայն եւ անգարձիկ մնացած ես, թուն խոս չունիս այս դան մեջ, ըսված է քեզի, թուն խոս չունիս այս ընտանիքի մեջ, միան գեհեդեվիս, հոգեբես, զգացական օրեն եւ ֆիզիկաբես չարաշահված ես, abused physically, emotionally, այս բոլորը ինչ կնեն, գարձես եկած են եւ գող կրտած են, եւ փոխարոպերական իմաստով դապաստանի վերածած են մեր հողերը, իսկական մշակը դեսիլք ունի դագավին քո մասին, դեսիլք ունի քո անդամ, գաշխատի այդ հողի մեջ, հույսը չէ գործընծուծած, բամը պատկերացուր, եթե քո ընտանիքի ժառանգած հողը ունիս եւ ադիկա դապաստանի վերածված է, գուկաս ինչ կսես, օ, աս հողը շատ գարձր է, ես երթամ մեկ ուրիշ հող կնեմ, չէ, գդկնիս, գչանաս, գաշխատիս, եւ այդ հողը գուզես անգամ եւս արդյունաբեր վերածել, քանի որ քու գդե, քու ժառանգած դե, եւ մենք Աստծո ցերքին կործը, իր մատներուն կործնենք, եւ դերը մեր վրա երբեք հույսը չգործնցներ, թե գուզ մեր ցանկերը դապաստան եղած են, դերը գաշխատի, սա է հավատարիմ մշակին կործը, գհոդե եւ գմշակե։ Ինչ բան է մեզ զգազադե, թերևս ուրիշ անգամներում մեջ հիշած են ասիկա, բայց գարժե անգամ մի եւս վերհիշեցում կատարել մեր հոգևոր բարդեզները եւ հողերը, գիտեք, deep down իր խորության մեջը անցյալը մնացած ասպես գոչ գարմատներ կան, stamps կգոչվին, թերևս մեզ մի առաջվա մեր հայրերը, մեծ հայրերը ձարմը գդրած են, վրան հողը եկած է, բայց այդ արմատները դագավին հոնեն, իրենց ուժը գդարած են, գշարնակվին, թուրսեն չերևնար, եւ երբ որ փամ մուզենք ցանել, չի հարաչանար, ինչու, քանի որ այդ գդրված, դագը բաված գոչ գարմատներ կան, արկետ կհանդիսանան։ Սրելներ, այսօր օրն է, ժամանակն է, որ Սուրբ Հոգին աղոտ բարձրացնենք եւ ասենք, ով Սուրբ Հոգի Աստված, չեմ քիդեր իմ ցանկիս մեջ, խորության մեջ ինչ գոչ գարմատներ կան, իմ հոգևոր աչքերս բաց, եթե սերընթային մեղ մգա, եթե քախնի մեղ մգա, եւ ես չեմ քիդեր, զիս արտնություն դուր ինձի,
որբեսի գիտնամ այդ գոճղարմատները ունեն, եւ քեզի հանցնեմ, որբեսի քաս եւ իմ հողիս մեջ են հանես։ Սա է հավատարիմ Աստծո իր որդիով բարդիզբանին գարողությունը եւ բարդականությունը եւ դերը կրնանել։ Եգուր եւ իմ այդ գարձությունները իմ մեջ ես վերցուր։ Եգուր եւ հոնտիր, կուպա եւ պրիչը եւ այն դեղ տուն մաքրե իմ հողը։ Քարեր պետք է վերցնեմ իմ յանքիս մեջ են, ով դեր քարեր, որ հոնեն եւ արքեր կհանդիսանան։ Եվ որ Հայաստան գայցելեմ եւ այդ շրջանի քյուղերեն մոդերեն գանցնեմ, գտեսնեմ, որ դաստամյակներու վրա այդ հողակորձերը մեկ առ մեկ ամեն անգամ, որ ասպես արորո բացած ադեն հերգած ադեն քարմը գել է, գշալգեն գպերեն, հողին ծայրը գտրեն, գշալգեն գպերեն, հողին ծայրը գտրեն, ալևս անոնք բադեղեն են, պարսացեր են, երբեք հույսը չի գործընցներ, ամեն անգամ, որ քարի հանդիպի անգամ եւ սկան է եւ գպեր է, թերևս իր մեծ հայրը սկսած է, հայրը շարնագած է եւ հիմա անցը ինքն է, որ գշարնագ է, այդ քարերը հողի մեջ են վերցնել, որբեսի ավելի արդյունապերը լա։ Եվ վերջապես սրաններ, եթե փուշեր գանք ու գյանքիտ մեջը, մարդիկ ցանած են, գյանքը ցանած է, քու ցերկովդ անոնք մեջտեղ փերած ես, առանց ուզելու, բայց այսօր դագավին հոնեն, եւ մարդիկ չեն մոդենար, թուն մեգուսացած կմնաս դերը, որբես հավադարին բարդիզբան, բադրաստ է աչ, հուշեր նարանելու, անոնք է միան գրագի արժանին, եվ դերը գդրե, եվ գրագը գնետե։ Բարդեզը հոգևոր իրագանություն է, բարդիզբանը ասզո ինքնությունն է, եվ գա բդուղը։ Այս փոլորին աշխատանքը, այս փոլորին նպատակ սրելներ լավ բդուղ դար է։ Աստված մեզ մեր առավելակույն կարողականության հասցնել է, to make us rich our highest potential. Մեր կարողականությունը, potential-ը, որ գա դերը գուզե մեզի անոր ամենապարսակույն դեղը հասցնել։ Եվ մեր մեջ բդուղներ կան։ Ինչ է այդ բդուղները, դեր Իսուս կշարնագե, եվ որ Հովաննո 15-ը գարցակ, միցե որ, եվ ինչ որ ուզեք, պիտի խնդրեք, իսկ բդուղներուն առաջինը, պիտի շրջապատվինք աղոտկի պատասխաններով, եւ ինչ որ ուզեք, պիտի խնդրենք, եւ պիտի ըլլացեզի, Հովաննո 15:7-ը։ Եվ որ այդ խոչընդոտները հոնեն, այդ գոճղարմատները, այդ քարերը, այդ փուշերը, ամեն ինչ հոնեն, աղոտկի պատասխանները թաթրած գլասեր, քանի որ մեր գաբը գդրված է, մեղքը երբ որ գուքա, մեզ գխզի Աստծմե, հարաբերությունը գդրե, հերավորությունը գտնե։ Պատկերացրու որ օրմթուն քու ընդանիքեդ, հորմետ եւ որմետ փարգացած, ամեն գապ խզես եւ հերու երտաս։ Եվ ամեն իրենց թիվերը բլոկնես, ի՞նչ գապ չունին։ Մեկը թողինձի հետ չի խոսի եւ գապ չի հաստատե։ Եվ դու իրենց հետ չի խոսիս։ Եվ օրը երբ որ բետ կունենաս իրենք։ Փամը բետ կունես։ Գնաս հերացանից մեջ են արնելուս որ հա հիմա այդ մեկը հատ խոսիմ։ Գաբերը գդրած ես, խզած ես, բլոկ արած ես այդ ամեն ինչը։ Երբ որ մեղք մենք ասրելներ, աղոտկի պատասխանները հոն թաթրած գնան, եւ մեզի արիթը այսօր Սուրբ Հոգի միջոցով վարձնելու, որ դեր եթե մեջս քախնի մեղ մգա, գուզեմ ադիգայ մեջս վերցնես, եւ անոր առաջին բդուղը պիտի լա, պիտի խնդրեք եւ պիտի լա ցեզի, ինչ որ ուզեք, սա է բդուղներուն առաջինը։ Երկրորդը գսե, անոր մեջ հաստատ գենալու բդուղը գլա ուրախությունը, մեր մեջ լման գլա։ Գսե դեր Իսուս, եւ անոր ուրախությունը մեր մեջ գլա, եւ ուրախությունը լման գլա 15-11 համարի մեջը։ Ուրախությունը սրելներ քու գյանքդ կփոխի, շրջապատիդ գյանքը կփոխի, ադիգ այսպես փոխանցիկ է, contagious է, ուր որ գմտնես, այն դեղ այդ ուրախությունը թուն կդարածես։ Դժվար է մարդոց հետ նստիլ եւ խոսիլ, որոնց մեջ են ուրախությունը գործված եւ քացած է, գուզես, բայց հոն այդ մտնոլորդը արդեն մտակնված է, բայց պատկերացուր, որ այդ ուրախությունը երբ որ լմանը լա գվերակտնես, ադի որբես բդուղ պիտի լա դեր Իսուսի այս հողամշակման, որ մեր մեջ կլա։ Եվ երրորդ բդուղը գսե, այս էին բադվերս, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, ասկի ավելի մեծ ծեր մեկը չի գնար ունենալ, որ մեկ իր կյանքը
Փարեգամներուն համար տնե եւ ասի 15-րդ գլուխի շարունակության մեջ է 12 եւ 13 համարները։ Մենք բիդի ունենանք այդ հրաշալի բդուղը, որ մեր սերը, մարդկային մեր սերը բիդի սկսի քերազանցել մեր գարողություններուն։ Բիդի սկսի այլևս բարձ սերի մագարտագեն, բարձրանալ սիրո մագարտագեն, բարձրանալ զոհաբերության մագարտագի։ Սերներ, ատիկա բդուղ մնե։ Եվ այդ բդուղը մենք կտեսնենք մեր մեջ։ Իսկ եթե այդ բդուղը չգա, գտնանք անցնագետրոն։ Շատ թյուրել է մարդիկ սիրելը։ Բայց մարդուց համար զոհվիլը, քու այդ սիրո սահմանեն ավելի անթին երթալը, պիտի ըլլա որպես բդուղ եւ արդյունք, այնինչ որ դերը մեր մեջ կնե։ Եվ վերջապես սրելներ, Դեր Հիսուս երբ որ գսե, իմ մեջս հաստատեցեք, ինչպես ջուղը չի գնարինք իր մեջ բդուղ բերել, եթե հաստատված վլա չլա որդադունգին վրա։ Իմ մեջս հաստատեցեք, երկուստեք փող հարաբերություն է։ Գսե, իմ մեջս հաստատեցեք, ես ալ ձեր մեջ։ Ինչով։ Սրելներ, այս ամենը գլա իր խոսքերը մեր մեջ բահելով։ Գսե, եթե դուք իմ մեջս գնաք եւ իմ խոսքերս ձեր մեջ գնան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք եւ պիտի լացեզի։ Խոսքը պիտի լա մեզ գպցնող, հաստատող այդ կապվածությունը։ Իմ սիրույս մեջ հաստատեցեք 15-րդ գլուխ 9-րդ համար։ Իր սերը հասկանալ, ըմբոշխնել եւ զայն ցուցաբերել, ադիգա բիդել լա մեր կապվածությունը։ Եվ երրորդ տեղ անոր մեջ գնալ կնշանակե բադվիրանքներում մեջ գնալ, խոսքերույն, սիրույն, երրորդ տեղ բադվիրաններում մեջ գնալ։ Ինչպես մշակը ասենք Սուրբ երրորդության կորձն է, Քրիստոս Որդն է, ասված է, որ գմաքրե մեզ եւ գերբարանափոխե, բայց ամենակարևորն է դեսնենք, որ սա Սուրբ Հոգի ներկործությունով է։ Հետաքրական է դեսնել, որ Տեր Հիսուս Սուրբ Հոգի մասին Հովանու ավետարանի մեջ ուսուցումները երկու գլուխներու մեջ ճրավ, 14-րդ եւ 16-րդ գլուխներու մեջ։ Կացեք եւ գարտացեք։ Սուրբ Հոգի մասին խոսի 14 եւ 16-ի միջեւ։ Եվ զուգատիպություն չէ, որ Որդի եւ Որդադունգի եւ անոր վրա հաստատված մնալու ուսուցումը գդրվի ճիշտ աս երկու գլուխներում մեջտեղը, 15-րդ գլուխի մեջը, որը ասել է, որ սա Սուրբ Հոգին խոստացված Սուրբ Հոգին արդյունքն է։ Դերը խոստացավ Սուրբ Հոգին ղրգե, որբեսի կամ մեզի համար ապաշտպան եւ մխիթարի չլա։ Իր բոլոր հոդեվորտներում մեջ շուտով Տեր Հիսուս երկինք պիտի համբարձնար, բայց իր հոգին պիտի ղրգեր, որբեսի շարունակե այդ համոզումի, մեզ համոզելու կործը գադարել, որ պետք ունենք մեր ցանկի մեջ նրանց ամեն խոչընդոտները վերցնելու։ Ուրեմն, մեծ բակի ժամանակաշրջանի մեջ երկու կանք մեր քարոզին սկիզբի մեջ սվազներուն։ Ինչպես պիտի պատրաստվենք, թերևս ունենք մեր անձնական հոգևոր համոզումները, բայց այս զո խոսքին համեմատ հանցնվիլ է մեր հողը, մեր անձը, մեր էությունը, ասելու որ դեր եգուր եւ մեզ հոդե մակրե, մեր մեջ են վերցուր, սրբակորձե եւ սրբության օքիով պատրաստե թիմավորելու, այնինչ որ քողքոթայի վրա պիտի գադարես եւ այնինչ որ մեզի պիտի բարգեւես հարության օրը։ Այս է պատրաստության մեր առաջին գիրակի նյութը, դերը մեր բարձրաստիճանն է, անձները իրեն հանցնենք եւ թողինքը մեզ մակրե։ Ամեն։ Գերտամ բարդեզս առանցին, այս երկին երեք համարներն է, եկենք երրորդ համարը ոտքի։ Ինչ փայլի սոնը ռամբարտերու
Եվին խաղության ասվածը ձեզ պոլորովին սուրպն է, եվ ձեր պովանտակ հոգին շունչը և մարմինը անարատ բահ է միջև իր կալստյան ադենը։ Եվ հիմա մեր դերոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, հորաս զոսերը և սուրպ հոգին հավիտենական ներգայություն երթան պոլորիս հետ, երթայք մեր հայրերուն աստվածը մեզի հետ է, ամեն։